Ե՞րբ էր այսպիսի բան եղել, սիրելի հայրենակիցներ ջան։ Պատմական իրադարձություն Հայաստանի Հանրապետությունում, ժողովուրդ ջան, ամբողջ Եվրոպայի ղեկավարները ներկայիս դրությամբ Հայաստանի Հանրապետությունում են։ Ու եկեք արձանագրենք մեկ բան, որ Թուրքիայից էլ բավականին բարձրաստիճան պաշտոնյա է եկել Հայաստանի Հանրապետություն։ Առաջին անգամ անկախ Հայաստանի պատմության մեջ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը տեսակապով մասնակցելու է Երևանում տեղի ունեցող ինչ-որ միջոցառման։ Այսպիսի բան չի եղել երբեք, ժողովուրդ ջան։ Եկեք արձանագրենք, որ այո, խաղաղություն ա, սա էլ ինչ ա։ Բա եթե խաղաղություն չի սա, բա էլ ինչ ա, ժողովուրդ ջան։ Եկեք արձանագրենք մի բան։ Եվրոպայի ամենամեծ պետության ղեկավարը Էմանուել Մակրոնը հանգիստ շրջում էր հանրապետության քաղաքում, մայրաքաղաքում, կներեք, ժողովուրդ ջան, նկարվում մարդկանց հետ, շփվում, այսօր էլ առավոտյան վազել ա։ Այսինքն էս մարդ իրան ապահով ա զգում, Եվրոպան այստեղ իրան ապահով ա զգում։ Էլ ինչ եք ուզում։ Էլ ինչ եք ուզում։ Սրանից առավել էլ ինչ ա պետք խաղաղության հաստատման համար։ Հունիսի 7-ին մի մարդու պես բոլորով գնում ենք եւ քվեարկում ենք համար 16 քաղաքացիական պայմանագիր։ Կեցցե Հայաստանի Հանրապետությունը, կեցցենք մենք, կեցցե Նիկոլ Փաշինյանը, Նիկոլ վարչապետ, Աստված պահապան լինի բոլորիս, սիրում եմ բոլորիդ։